Բժիշկը նախ պետք է մարդ լինի, որտեղ բժշկի ամենալավ գնահատականը բուժված պացիենտն է, ժպտացող բուժված պացիենտն է։ Գնահատական ավելի շատ պացիենտներն են տալիս։ Ամեն դեպքում բոլորին էլ շնորհակալություն եմ ուզում հայտնել աջակցության, վստահության համար։ Անվանակարգ. Բուժման ժամանակակից եւ արդյունավետ մեթոդներ կիրառող, բուժարոյի նկատմամբ անհատական մոտեցմամբ առանձնացող վստահելի մաշկաբան։ Հաղթողը որոշվել է մասնագիտական սոցհարցումների եւ փորձագիտական գնահատման արդյունքներով։ Անդրանիկ Կարենի Մկրտչյանը բժիշկ մաշկաբան է, որի մասնագիտական ուղին սկիզբ է առել բժշկական ընտանիքում։ Բժշկությունը նրա ընտանիքում փոխանցվել է սերնդե սերունդ, եւ պապը, եւ հայրը բժիշկներ են եղել, ձևավորելով այն արժեքներն ու պատասխանատվությունը, որոնք այսօր շարունակում են արտացոլվել նրա մասնագիտական գործունեության մեջ։ Ավարտելով Երևանի պետական բժշկական համալսարանը, այնուհետև կլինիկական օրդինատուրա անցնելով Սեչենովի անվան Մոսկվայի առաջին պետական բժշկական համալսարանում, նա բժշկությունը կառուցել է գիտական մտածողության եւ շարունակական հետազոտությունների հիման վրա։ Տարիներ շարունակ Անդրանիկ Մկրտչյանն իր մասնագիտական գործունեության կարևոր ուղղություններից է դարձրել մաշկային հիվանդությունների, հատկապես պսորիազի առաջացման մեխանիզմների, ընթացքի եւ բուժման արդյունավետ մեթոդների ուսումնասիրությունը։ Ես տարիներ շարունակ լուրջ հետազոտություններ եմ կատարել պսորիազի, էկզեմայի, ատոպիկ դերմատիտի եւ մի շարք այլ մաշկային հիվանդությունների նպաստող գործոնների հայտնաբերման մեջ։ Այդ հետազոտությունների շնորհիվ մենք այսօր հասել ենք այն արդյունքին, որ պսորիազի բուժումը տևում է 3 ամիս։ Բժշկի մասնագիտական գործունեության հիմնական ուղղություններն են պսորիազի, էկզեմայի, ատոպիկ դերմատիտի, ալերգիկ եւ սնկային մաշկային հիվանդությունների, էսթետիկ, երիտասարդացնող պրոցեդուրաները, ինչպես նաև մազաթափության ախտորոշումն ու բուժումը։ Նա հաջողությամբ համադրում է բուժման ներքին եւ արտաքին մեթոդները, յուրաքանչյուր բուժառուի կլինիկական առանձնահատկություններին համապատասխան, ապահովելով բարձր արդյունավետություն։ Տարիների հաջողված բուժական փորձը, գիտահետազոտական մոտեցումը եւ բուժառուների նկատմամբ պատասխանատու վերաբերմունքը նրան դարձրել են լայն ճանաչում եւ վստահություն վայելող մասնագետ, որի գործունեության հիմքում միշտ եղել է մեկ նպատակ՝ ապահովել արդյունավետ, անվտանգ եւ երկարաժամկետ բուժական արդյունք, ինչի շնորհիվ բժիշկը վայելում է մեծ ճանաչում ամբողջ աշխարհում։ Անդրանիկ Կարենի Մկրտչյան։ Մրցանակը հանձնում է սիրված երգչուհի Աննա Խաչատրյանը։ Տարվա բժիշկ մրցանակը ստանում է բժիշկ մաշկաբան Անդրանիկ Մկրտչյանը։ Եկեք բարձր ծափահարենք, մարդը մրցանակ է ստանում։ Շնորհավորում եմ ձեզ նորանոր հաջողություններ։